Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք պարոն վարչապետ։ Դալիճում լրացում։ Շնորհակալ եմ, պարոն Մինասյան։ Բա հիմա ինչ ենք անում։ Այսինքն հիմա տեսեք, ես ուզում եմ ասեմ, հրապարակային քննարկում անենք, ի՞նչ ենք անում, ի՞նչ հարց ունեք, տալիս եք, մենք ի՞նչ պատասխան ունենք, տալիս եք։ Հիմա նույն հարցը անընդհատ կրկնում եք, մենք էլ այդ հարցի նույն պատասխանը տալիս ենք։ Այսինքն ի՞նչ ենք հայտարարում, ասում են պաշտպանության նախարարությանը, ասում են դեկտեմբերի բանը, սանասարը ինչի հանձնեցիք, պատասխանել ենք այդ հարցին, պաշտպանության նախարարությունը հաղորդագրություն է տվել, ես ասել եմ, նախորդ անգամ էլի հարց այն չէ, պատասխանել եմ, այն ինչ որ հնարավոր ասել դրմբած ռեժիմով, մենք ասել ենք, հիմա մի հատ է նոր նիստ էլի դրմբած ռեժիմով նույն հարցը տակ, ուրիշ բան չեն կարող ասել դրա վերաբերյալ, եւ կգա ժամանակը կասենք, թե ինչու չենք կարող ասել, պատգամավորները, հա, անվտանգության խորհրդի նիստից եք ասում, այդ անվտանգության խորհրդի նիստի ձայնագրությունը նույնիսկ հրապարակել են խնդրու առարկա, եղել ա պնդում, որ ամսի 4-ի անվտանգության խորհրդի նիստում գլխավոր շտաբի պետը ասել ա, որ պատերազմը պետք ա, հա, 4-րդ օրը, հա, 4-րդ օրը երևի, հրապարակել ենք, 30 վայրկյանի մնացածը հրապարակենք ամբողջ անվտանգության խորհրդի նիստի արձանագրությունը, բա մենք չենք հասկանում, այսինքն դուք կարծում եք այն վարկյանն ենք հրապարակել, որ թեմայի հետ առնչություն չունի, նկատի ունեմ, հիմա այդ ենք անում, բա խորհրդանական կառավարման համակարգը հարգելով, սամադրությունը հարգելով, եկել ենք ձեր հարցերին պատասխանում ենք, հիմա ձեր տված հարցին հիմա դուք ասում եք, լավ չեք պատասխանում, ճիշտ չեք պատասխանում, ասում եք, այ, ես էլ ասում եմ, հարցը ուղիղ տվեք, որովհետև ես բանը չեմ հասկանում, այդ սենց թակարդ հարցերը ես չեմ հասկանում, որովհետև թակարդ լարելու բան չկա, հարցեք տալիս տվեք, ուղիղ պատասխանենք, որն է ձեր հարցը, ասում եք բանը, ասում եք այնտեղ սանասարներ, ասում եք, եթե այնտեղ սանասարներ, ինչի՞ կօրենք ընդունել, որ այնտեղ սանասարը չէ, հասկանում եք, ի՞նչ ասենք էլ լավ, ի՞նչ հարցա ձեզ հետ ակրում, հարց պատասխանեմ, այդ երբ հեղը, որ ես հարցին չպատասխանեմ։ Արձագանք։ Պարոն Փաշինյան, հենց նոր դուք իմ հարցին չպատասխանեցիք, ես ընդամենը հարց հետևյալն էր, պատրաստ եք արտահերձ զեկույցով գալ և մանրամասը բոլոր հարցերին քննարկենք առանց ժամանակի սահմանափակման, որտեղ տեսեք դուք հիմա ասում եք, հարցը կոնկրետ չեք ձևակերպում, շատ լավ, այդ քննարկման ընթացքում 5 անգամ կասեք, 6-րդ անգամ հարցը նորմալ կձևակերպվի, օրինակ, հա, մեկը սա, մի օրինակ սա, երկրորդը հարցը տրվում է, բայց պատասխանը երբ որ չի գալիս, սկսում է մանիպուլյատիվ մի հատ մեխանիզմ գործադրվել, արդյունքում ոչ երկիրն է շահում դրանից, ոչ որևէ մեկը, ի վերջո մենք գտնվում ենք այսօր ծայրահեղ ծանր վիճակում, չէ, դուք էլ եք դա գնահատում այդպես, հիմա անհրաժեշտություն չէ գտնում որպես գործադիր իշխանություն ղեկավարող մարդ, ներկայացնեք այդ վիճակը այստեղ և ասեք, գիտեք ինչ կա, այս սպառնալիքներն են, մեզ սա են պարտադրում, այս սա են պարտադրում, սրա խնդիրները սրանք են, ինչպես անենք, որ հաղթահարենք, և դա լինի ազգային ժողովում որպես խորհրդարանական կառավարման երկիր, շատ պարզ է, առանց հիմա որևէ հետին մտքի եմ ես ասում սա, որպեսզի այն քննարկումները, որ տեղի են ունենում և տեղի կունենան, լինի արդյունավետ, օգտակար երկրի, պետության համար, ի վերջո մեր վերջնական նպատակը ձեր հետ միասին, հա, անվտանգություն երաշխավորելն է, մենք կասկածներ ունենք, իմ այդ կասկածները պետք է փարատվեն, թե չէ, և առաջարկը հենց այդ է, որ այդ ձևաչափը, որ խորհրդարանում գաք, նախապես նյութերը տակ, ծանոթանանք, հարցադրումները հանենք, որ արդյունավետ լինի, հակառակ դեպքում անդադար էս փոխադարձ ընթացքը գնալու է, հասարակությունն էլ մնալու է լարվածության մեջ, ասացս էս էր ընդամենը։ Ես հասկանում եմ ձեր ասածը, պարոն Մինասյան, իմ հարցը ուրիշ բանի մեջ է, ես ասում եմ, այն նիստ էս նիստից ինչու է տարբերվելու, որ ասենք Տիկին Խամոյանը հերթագրվեց, էլի ասես, միջև երբեք
մանիպուլացնելու հասարակությանը։ Ասենք դրանից ի՞նչ տարբերություն էս նիստում, հարցնում, թե նիստում։ Իսկ եթե ինքը այդ չի հարցնում, թող էս նիստում հարցնի։ Ես ուզում եմ հասկանամ, դուք էլ հիմա հարց եք չէ՞ տալիս։ Էս նիստում ձեր տված հարցը, ու այն նիստում ձեր տված հարցը ինչով է տարբերվում։ Իսկ եթե կա կարիք աշխատանքային ֆորմատով քննարկելու, պարոն Ռուստամյանն ասում է, դե նստենք խոսենք։ Ասում եմ, նստենք խոսենք, ոչ մի խնդիր։ Ամեն այսան դուք քննարկում եք ուզես սահմանային իրադրության վերաբերյալ, ճիշտ է։ Մենք ուղարկել ենք սահմանային իրադրությանը պրոֆեսիոնալ տիրապետով ամեն օր այդ սահմանային իրադրության ամեն մետրի մասին։ Մենք ձեզ ուղարկել ենք մարդիկ, ովքեր գիտեն այդ սահմանի կիլոմետրի ամեն 100 մետրում ինչ է տեղի ունենում, որ դա իրանց անմիջական պարտականությունն է։ Տելամ բեդի համար հիմա համ ասում եք սուրճի, համ ասում եք սահմանադրությունից մեջ բերում եք անում, հետո ասում եք սուրճի բաժակ, հետո վերադառնում եք սուրճի բաժակին։ Ինչ ֆորմատ ասեցիք, ասեցինք այո։ Խաշա հասունանում։ Խաշա հասունանում իրոք։ Ինչ ֆորմատ ասեցիք, ասեցինք այո։ Լիլիթ Ստեփանյան, խցեմ։ Հայաստանը խորհրդային խորհրդարանական երկիր է։ Ազգային ժողովը ժողովրդի ներկայացուցչական մարմին և գործադիր իշխանության նկատմամբ վերահսկողություն իրականացնող։ Սա սահմանադրական նորմն է, որի ներքո մենք միասին աշխատում ենք։ Այստեղ հարց ու պատասխանների ժամանակ հաճախ պարոն Փաշինյանի կողմից հնչում են հայտարարություններ, տրվում են գնահատականներ, նաև շեղվելով կոնկրետ հարցերից, հիմնականում իրականության չհամապատասխանող կամ մեղադրական տոնով առանց անդրադառնալու կոնկրետ հարցերին։ Փոխարեն առաջարկ է արվում քննարկում իրականացնել սուրճի սեղանի շուրջ, հա՞, չակերտավոր ասած։ Դրա փոխարեն, պարոն Փաշինյան, նկատի առնելով ձեր նաև խորհրդարանական փորձառությունը, արդյոք ճիշտ չէ, որ դուք էլ հարգեք խորհրդարանական կառավարման համակարգը և ինքներդ օրինակ նախաձեռնեք արտահերթ զեկույց կառավարության, գործադիր իշխանության, բարձրացած այս բոլոր հարցերի մասով, ընդ որում նախապես բոլոր նյութերը, ձայնագրությունները, այդ թվում նաև անվտանգության խորհրդի, այն անձինք, ովքեր ունեն թույլ տվություն, ծանոթանալուց հետո կազմակերպվի հենց խորհրդարանում, հենց այս դահլիճում, առանց ժամկետային սահմանափակման, արդյունավետ, բաց հրապարակային քննարկում, այնտեղ որտեղ անհրաժեշտ է գաղտնի տեղեկությունը կամ պետության անվտանգության վերաբերյալ է, այո, նաև փակ քննարկումներ իրականացնելու։ Հակառակ դեպքում տպավորություն է, որ մենք այս ամբիոնը